Բարի օր հարգելի հայրենակիցներ, ճիշտն ասած մեկ այլ ժամի է եթերը ոչ թե երեկոյան, ուղղակի ելնելով այս եթերի հրատապությունից դեռ երեկ պետք է եթերի ես դուրս գայ, չգիտեմ եթե լսվում է նորմալ, խոսքը վերաբերվում է Արտաշատի դատարանի դիմաց կատարված խուլիգանությանը եւ ես գտնում եմ, որ պետք է հանրությունը դեմքով ճանաչի այն ստահակներին, ում իրականում պետք է մեկուսացնել ընդհանրապես ժողովրդից։ Եվ սա ասեմ նրա մասին, որ լիքը մարդիկ կան, չէ, որ մեկ եք ասեն, ամեն ինչ թողած գնացել եք կենթանի եք պաշտպանում, կենթանի պաշտպանելով մենք բացահայտում ենք այն ստահակներին, հիմա կտեսնեք, որոնց դաստիարակած լակոտներից էլ ձեզ պետք է պաշտպանել եւ որոնցից էլ պետք է պաշտպանել մեր հանրությունը, որ մենք կարողանանք նորմալ ապրենք։ Ինչ ա եղել 3 շարաչ օրը Արտաշատի դատարանի դիմաց։ Մենք գնացել ենք Արտաշատի դատարան այս ստահակի իր կնոջ եւ իր որդու կատարած հանցագործության համար, այսինքն բոլորը ով հետևում է մեզ գիտի, որ սրանք տանջամա են արել, հայ երկաթի ձողերով տանջամա են արել կատվին եւ մենք հետամուտ եղանք այս գործին նրա համար, որպեսզի մնացած զոոսադիստները եւ այն մարդիկ, ովքեր իրավունք չունեն այսինքն ովքեր իրավունք չունեն հասարակության հետ ապրելու եւ պետքա որոշ ժամանակով մեկուսացվել, որպեսզի այդ մարդը մեկուսանա հասարակությունից։ Եվ իմ համար պատկերացրեք, այս ինչքան նողկանք մենք բոլորս ապրում ենք այս ընտանեկան զույգի եւ իրանց 27-ամյա տղայի վերաբերյալ, ովքեր տանջամա են արել կատվին, ուրեմն սրանք քիչ էին, սրանց պաշտպաններ են հայտնվել, որոնք էլ ավելի նողկալի ու խորշելի են ինձ թվում է հանրության համար, որովհետև հանցագործը հանցագործ, սա էլ հանցագործի են հետևի պատանցով կանա, բայց ինչն է սրանց միավորում, սրանք երկուսն էլ աղոնիկներ են կամ ոնց որ ժողովրդի լեզվով ասում ղուշբազներ, որոնց քոքը պիտի կտրվի, այդ ղուշբազների քոքը պետքա կտրվի, որտեղ սրանք բոլորը քրեական հիմնականում, ես չեմ ասում կազմակերպությունների մասին, իրականում սրանք քրեական ենթամշակույթ, ցրող, հարող էլեմենտներ են, հեսա ես շատ սիրուն կապացուցեմ։ Ուրեմն դատարանի առջև մենք փոքր ակցիա ենք կազմակերպել, խաղաղ ակցիա Արտաշատի դատարանի առջև, իդեպ երբևէ որևէ դեպք չի լինում, որովհետև մենք բոլորս բավականին ցիվիլ, կոռեկտ պահող ժողովուրդ ենք մեզ, իդեպ շնորհակալ եմ նաև Արտաշատի դատարանի կարգադրիչներին, որոնք միշտ բարձունքի վրա են, այնքան մենք դատարանի դիմաց եղել են խաղաղ ակցիա ենք իրացրել, եւ մենք չենք իրանց խանգարել, եւ իրանք էլ բավականին կոռեկտ եւ իրականում շատ լավ են մեզ վերաբերվել։ Եվ այդ ակցիայի ժամանակ, այս էլ արդեն երկրորդ անգամ է, անցյալ անգամ շատ տեղի չտվեցին, հայտնվում է մի զույգ, անցյալ անգամ ճիշտը որ ասեմ, ոչ էլ այտենց հետաքրքրվել ենք ով են ինչ են, անցյալ անգամ էլ եկան սադրիչ գործողություններ արեցին, բայց ճիշտ նա ուշադրություն չդարձրեցին, բայց այն որ ասում են չարիքը պետքա պատժվի, կամ որ ասում են կներես, ասում ես չեմ ների, էլի կանես, իսկը սրանց մասին է, որտեղ սրանք հատուկ մատերիալից են սարքված, սրանք այն կարգի աներես եւ անամոթ են, որ գոնե այն դեպքերից հետո, որ իրանց ընտանիքը արել է, այն որ ասում է ձերները կտրեն ու վերընկնեն։ Խոսքս այս մարզպետ ստահակի մասին չի, զոոսադիստի, այլ սրա այս պատանցովկայի մասին է, եւ այս անգամ մեզ մոտենում է մեր այս մի հատ նայեք էլի դեմքները, հա, գլխաշորով, հələ հեսա ցույց կտանք, որ սա եկեղեցու սպասավորել է, թե այնտեղ երգում է եկեղեցում, սև խաչերով, sense թզբեխա խառը խաչերը վրան խփած, ուրեմն մեր ակցիայի ժամանակ, երբ մենք բացատրում էինք իրողությունը, մեզ մոտենում է այս տիկինը, սկզբից չգիտեինք սա ով է, ու սկսում է տենց ձեռ առնելով, ես գիտեի մարդ եք պաշտպանում, բայց դուք փաստորեն կատու պաշտպանողներ, բան, ես հələ նորմալ բառերն եմ ասում, եւ իրան սրբի տեղ դրած կներեք, հետո բոլորիս ինքն ու իր ամուսինը անվանեցին լրբեր, ուրեմն եթե սրբերը սրանք են, մնացած բոլոր բառերը ընդունելի է։ Եվ ով է սա, այս որ սենց օրենքից է խոսում։
Եթե տարիներ, համած սրա ամուսնու նկարն եմ ուզում ցուցադրենք, հա, էս էլ իր այդ ամուսինն է։ Մատ նայեք, էլի ժողովուրդ մատ նայեք։ Հայ առաքելական եկեղեցի։ Էս ոնց է դուք սրան այս շորերը հագցրել։ Ոնց։ Ոնց։ Էս ղուշբազին, էս կին հայհոյողին, սա ով է։ Ոնց կարելի է խաչի գինը, չգիտեմ, անհարմարել եմ զգում այս պահքի շրջանում բան ասեն։ Էս ինչ Սոդոմ Գոմորի եք ուզում վերածեք։ Սեղ մենակ Իզեկիլն է պակաս, երբ որ Աստծո ձայնը լսի, ասի թե ոնց կարելի է իրականում վերացնել այս ամեն ինչը, որովհետև լենա ինչի եք վերածել եկեղեցին։ Ուրեմն հայտնվում այդ կինը, հատ նորից որ խնդրեմ ցույց տալ դեմքը։ Հետո հայտնվում է սրա այդ ամուսինը, սենց գաղութայինը, տենց մի հատ տենց սև խաչ դոշին, ստեղ կրծքավանդակին։ Ով են սրանք։ Ուրեմն սրանք, ես որ եկել են մեզ խելք են սովորացնում, ասում խելք սովորացնելուց աշե ու վերջի բառերն են ասում, դե պարզա այս լեքսիկան ունեցող մարդը, եթե եկեղեցիում սպասավոր է, կամ այս լեքսիկան ունեցող տիկինը, որ հələ դրա խելքը նայեք, էլի եկել է, չէ մենք կատու չենք պաշտպանում։ Մենք պաշտպանում ենք հասարակություն այդ ձեր պես, մեկ է ձեր ընկերներ մարզպետ կնոջ ու տղայի պես, տահակներից, որտեղ դուք իրավունք չունեք մեր կողքը ապրելու, որովհետև դուք խաթարում եք հասարակական կյանքը եւ վտանգ եք ներկայացնում։ Սա մերկապարանոց չի։ Այս լնայք այսենց եկել են, որ զոոսադիստին սատար կանգնեն, ու սրա կինը լնայք ինչ ասում, ինչ ա եղել, լավ արել, աղավնին կերել ա, բա դու էլ կով ես ուտում, ցուլը գալիս ա հետդ ռազբորկի, այ չգիտեմ ով, դու որ, հա, կամ որ ոչխար ես մորթում ուտում, չոբանը փեդը առած գալիս ա, որ այդ փեդը հարմարացնի մարմնի տարբեր մասերին, ասենք այս ինչ տահաս մտածելակերպ է, եւ սա հələ երես ունի, իր լակոտի արածներից հետո էլ եմ ասում, մենք կատու չէ, մենք սրա պաշտպանենք, որ հասարակությունը զերծ մնա սրանցից, այս վիրուսից, հələ սրանց որդին ով է, եթե հիշում եք 23 թվականին, այն որ հրապարակում կայֆի տակ, մետամֆետամինի տակ, հետնել մետամֆետամինը ես իմ իրա որդեղը մծրած, են որ խամերով վերեր կացել հրապարակով ենքան էր իրան կորցրել, բա տղայի տաներ, թող կատվի տեղը մարզպետը տղայի դաստիրակեր էդ երկատներով։ Հիշում եք դուք սրան, փետրվարի 10-ին ժամը 23-ի սահմաններում Երևանի Հանրապետության հրապարակում են, որ պարեկների հետևից գնում են, խամերի 25-ամյա վարորդ Գեգամ Սարադյանն է։ Հələ մի հատ նայեք, փոխանակ իրանց լաչը դաստիրակեն, եկել է այդ կինը ու մեզ վերջի բառերով անպատվելով, հայ առաքելական եկեղեցի, որտեղ ես դու, եթե սրանք ձեր սպասավորներն են կամ մեկ այլ, չգիտեմ, հավատքի, ես չեմ իմանում։ Տղայի դաստիրակի, որ մետամֆետամինը ու ներարկիչները ձեռը չգա մտնի, ուր էր մտնում, կառավարության շենքեր, մտնում էր ֆանտանները լողանար, բա որ մի հատ մարդ ընկներ, մի հատ երեխա ընկներ այդ համերի տակ, ու սա խոսում է, այս մարզպետապաշտպան, սադիստապաշտպան կինը խոսում ասում է, փոխանակ ինձ ասում, դու մարդու իրավունքների պաշտպան ես, դու պիտի իմ տղուն դա պաշտպան ես անմեղ, սա է անմեղ, սրան որ թափ տան, վարտիքից լիքը մեղքեր կթափվի, քեզ էլ տիկին որ թափ տան, չգիտեմ ինչ կթափվի, էս ով եք դուք իրավունք չունեք հանրության մեջ դուրսը գտնվելու, այո, հաղորդում է ներկայացվել ձեր լկտի խուլիգանական արարքի համար եւ որևէ քնչական մարմին հանկարծ չպատկերացնի, որ կարող է խուլիգանությամբ եւ խաղաղ ակցիային խոչընդոտելու համար հանկարծ քրեական վարույթ, ձեր տեղը քրեակատարողական հիմնարկում է, բառացի, տեսա նայեք,
սա դատական ակտն է, սրանց լակոտով, ուրեմն փոխանակ իրա լակոտին դաստիարակի, որ մայթերով չեն քշում համերը, բալիկ ջան, եկել է, ինձ է դաս տալիս, մեկ էլ մեր խմբի անդամներին, որ ամեն մեկի մի մազը ավելի ինտելեկտուալ է, քան սրանց գենաֆոնդը։ Ընդամենը մի փոքր Գեղամ Արտուրի Սարաձյանին, էս է սուբյեկտն է, էս էլ իր արած քաջագոր, էս սուբյեկտն է։ Մեղավոր ճանաչելը քրեական օրենսգրքի 297 հոդվածի առաջին մասով, քրեական օրենսգրքի 264 հոդվածի երկրորդ մասի 6-րդ կետով, քրեական օրենսգրքի 344 հոդվածի երկրորդ մասով, քրեական օրենսգրքի 452 հոդվածի երրորդ մասով, քրեական օրենսգրքի 396 հոդվածի երկրորդ մասով նախատեսված արարքներ կատարելու համար սրա մեջ կա եւ խուլիգանություն, եւ ուրիշի եւ առանց վարորդական իրավունքի համերին, այսինքն ծովը ծնկներից է եղել, դե որ sense մամա պապա ունենա, ծովը կարա ծնկներից չլինի, ծովը կարա բգից էլ լինի։ Ես հիմա իմանալու եմ սա որ քրեակատարողական հիմնարկում է, խնդրում եմ ով որ գիտի ինձ գրի, քանի դեռ չեմ անարել։ Մի հատ էլ հասկանանք, սա ընդհանրապես իրան ոնց է ինքը այնտեղ պահում եւ սա վաղաժամկետ իրավունք չունի ընդհանրապես հանգարց ազատվի 6 տարի ժամանակով բարի կալանք քեզ տղա ջան մամայիդ պապայիդ շատ շուտով կուղարկենք քեզ մոտ որովհետեւ դուք ընտանիքով դուրս լինելու իրավունք չունեք միևնույն ժամանակ ուզում եմ օգտվեմ այո եւ ուզում եմ դիմեմ հասկանամ ես ղուժբազությունը երբ է դադարելու որովհետեւ սա էլ է դաժան կենթայիներին տանում են այդ վանդակների մեջ իրանց բիզնեսի համար հարկային դաշտ են մտել, ինչ են արել, այս մարզպետ կոչված եսի ինչը, երբ որ դատարանում հարց են տալիս, ասում են ինչ ես աշխատում, չեմ աշխատում, իմ հաճույքի համար ղուշ եմ պահում, հաճույքով կերակրվել է լինում, հա? Թե հաճույքի համար կատու ես դու վերցնում, բիզը մտցնում, այդ բիզը քո պաշտպանների տարբեր վայրերն է պետք մտցնել։ Ի նկատի ունեմ ձեռքի ափի մեջ։ Եվ մի բան էլ եմ ուզում հիմա ես ասեմ առիթից օգտվելով, ուզում եմ շնորհակալություն հայտնեմ Արտաշատի ոստիկանությանը, որոնք իրենց իրականում բարձունքի վրա են, բավականին ես նման գրագետ ոստիկանություն քիչ եմ հանդիպել, ընդհանրապես այդ մարզի ոստիկանությունը իրան շատ լավ է դրսևորել, քննչական մարմիններից ավելի բարձր մակարդակի վրա են գտնվում, դե Արտաշատի դատախազության մասին ընդհանրապես ոչինչ չունենք խոսալու, բեսակ ասեմ ինչի, այնպես որ իմ շնորհակալությունն եմ հայտնում, իրականում բավականին գրագետ, բավականին չափածեված գործելավոճ էր, հաղորդում է ահազանգ ներկայացրել է Գոհարը, Մանուշակյան 102-ին է ներկայացրել, հետագայում հաղորդում տվեցի ես, որովհետեւ տարբերություն չկա եւ 30 հոգի խմբի անդամները բնականաբար ցուցմունք են տալու, որովհետեւ բոլորը լսել են սրանց աստվածավախ բերանից, պահքի շրջանում հնչեցվող, հարգելի այն եկեղեցի, որի սպասավորն է այս մարդը այդ բառերը, հայհոյանքները եւ կեղտոտ բառեր էլի, ես ուղակի չեմ պատկերացնում։ Եվ մի բառով էլ քանի օգտվելով առիթից ուզում եմ անդրադառնամ դատախազի մեծ գործով Սաֆարյան էր, եթե չեմ սխալվում ազգանունը, մեղադրող դատախազը այս գործով նույնիսկ այնքան չհիշվող է ազգանունն էլ չեմ կարողանում հիշեմ։ Ես ուրեմն կոչ եմ անում գլխավոր դատախազությանը Նա չգիտեմ, հետամուտ լինել, մի հատ նորից ատեստացիա անցկացնել, տեսնել ես Արտաշատի դատախազությունն ընդհանրապես իրավունք ունի, այնտեղ մնա, թե ընդհանրապես պետք չի։ Ինչ է նշանակում դատարանի դահլիճից դուրս հանրային հետաքրքրության գործ է, մենք չենք ալարում, 30 հոգով ամեն անգամ գնում ենք, որտեղ սա մեր համար նախադեպային գործ է լինելու, մոտորից էլ Էջմիածին ենք գնալու։ Սա մեր համար նախադեպային է լինելու այս որոշումը, որտեղ այս մարդը պետք է ազատազրկվի, սա պետք է քրեակատարողական հիմնարկ տեղափոխվի այս մարզպետը։ Հետաքրքրություն է գործը առաջացրել։ Ու մենք գնացել ենք այնտեղ, մենք հարկատուներս, որ այդ պուճուր մինի դատախազի աշխատավարձն ենք տալիս, որը այս գործով մեղադրողը Սաֆարյան էր, չեմ հիշում ազգանունը, հեսա եթե կարողանամ կճշտեմ։ Ուրեմն դուրս է գալիս դատարանի դահլիճից, մենք շատ կիրթ, ցիվիլ
մոտենում ենք, հարցնում ենք, ինչ եղավ մարզպետի տղայի հարցը, որովհետև սա խմբային հանցագործություն է եւ կոռուպցիոն ռիսկերի ճնշման տակ ես նույն ես հայտարարություն եմ։ Ես հակակոռուպցիոն կոմիտե այս դատախազի վրա հաղորդում եմ ներկայացնելու մոտորերս հանցագործության մասին այս հսկող դատախազի, որտեղ ինքը բացառապես կոռումպացված դատախազ է, կոռուպցիան այդ մենակ կաշառքը չի, դա անգրագիտությունն է։ Գիտելիքների պակասը, դա կոռուպցիոն ամենամեծ հանցագործություններից է, որից մենք առայսօր տուժում ենք, եւ այստեղ նաեւ շատ մեծ ազդեցություն ունի, ինքը վերցրել է այս գործը փորձում էր տակով անել, ժողովրդի լեզվով ասած, որը թույլ չտվեց գլխավոր դատախազությունը։ Հիմա գլխավոր դատախազությունը մեր ձեռնարկն ընկնել, թե այդ շրջանների անգրագետ դատախազների Ես անազգանունը չեմ հիշում, բայց քո վերաբերյալ իմ հաղորդումը մոտորերս կգնա։ Քո պես չհավատացողներ էլ կային, որ հիմա դատվում են հակակոռուպցիոն դատարանում։ Ուրեմն մենք Տիկին Վարդապետյան, ես սա ստիպված եմ ձեզ դիմում, դատարանի դահլիճից դուրս մենք բոլորս մոտիկացանք, բարևեցինք դատախազին, որտեղ ըստ էության, չնայած պրոցեսուալ մեզ տուժող չճանաչեցին, բայց մենք եւ դատախազը, հանրային մեղադրողը, մենք մի կողմ ենք։ Ու սա հարցնում ենք ինչ եղավ այդ քանի որ եւ գլխավոր դատախազությունը մենք տեղեկացել եւ այդ Արտաշատի չեղած դատախազությունում որ մարզպետի տղան իբրև մաս են անջատել եւ գնացել է ֆոնետիկ կամ չգիտեմ ինչ փորձաքննության որպեսզի պարզվի ինքն է մեջ եղել թե չէ Ուրեմն հենց դրա համար ենք ուզում էլի դուժող ճանաչվել մեկը, որ մենք կարողանայինք գործերին ծանոթանալ եւ հասկանալ ինչ է լինում։ Եվ իրան մոտիկանում հարցնում ենք, ասում ենք այդ դատախազին հարգալից, պարոն չգիտեմ ինչ կա այդ գործից, ու ինքը սենց չեք պատկերացնում։ Ասենք ով ես դու, որ դու առ ես համարում, կամ վախեցած ես, փախնում ես։ Եթե դուք ես իրական չեմ կարող հասկանալ, ասենք դու Հարկատույն, դու ես քեզ փող եմ տալի, որ դու դատախազ աշխատես, գնաս քո երեխային չամիչով բուլկի առնես, հասկանում ես, քեզ մի հատ մատնաքաշ առնես, դու ով ես, որ դու իմ հարցին, դու ինչ իրավունք ունես, գլխավոր դատախազությունում մեզ ընդունում են, դու, տեսնում ես մարդիկ ոչ գոռում են, ոչ գոչում են, հարց են տալիս քեզ, հարցին վախում ես պատասխանես, հա, թե տակով ես անում ինչ-որ բան, չի լինելու, այս գործը չի լինելու տակով անել, թե վախեցած փախար, դիմում գրեք, թե մի դիմում էլ հեսա դու ես գրելու գործից, դու պտի գրես դիմում, ես չէ, դու իմ փողով ապրող ես, հասկանում ես, ժողովուրդ մինչև մենք չընկալենք, որ ես դատախազ, ոստիկան, չգիտեմ ինչ մեր փողով, սրանք պրոդուկտ չստեղծող են, մեր հարկերով են ապրում եւ պարտավոր են, մենք իրան չենք ծեծում, փողոցում չէ, դատարանի դահլիճից դուրս կիրթ կուլտուրական, բոլորը լրացին ես հարց տվեցի, ասի կարող եք ասել, այս գործից անջատված մասով ինչ կա։ Դուք պատկերացրեք սրա ամբիցիաները, իր հասակից շատ էր, թե դուք տենց վախեցած եք, իդեպ էդ էլ ասեմ, իմ մոտ տես տպավորություն է, որ Արարատի մարզում, բացի ոստիկանությունից, որը բավականին լավ է աշխատում, էր մնացած իրավապահ համակարգը, ասենք, ինչ էր, վեդի քննչականը վախեցած է, այս դատախազը վախեցած է, կարող ենք մենք ձեզ բոլորիդ մի հատ վախ բռնողի տեղ, այտենց փող հավաքվենք, տանք գնա Գյուլիստանի մոտ 4-րդ գյուղ ձեր վախը բռնի։ Այս դուք ձերից ես քեզ մեղադրող դատախազ, գտիկ ես, չես կարողանալու դու այս գործը տակով անես, վստահ եղի, որ չես կարողանալու, ու այսօր դուք բերել եք թերի քննած գործը, դեմ եք տվել դատավորին, թերի քննած գործը, ու դուք կմնաք սրանից դու դատախազություն Արտաշատի և քննչական կիսագրագետ բաժին, ձեր քննած գործը, կարայք տայք ես սրա անուն ինչ էր ես խամերամոլի անունը, գեղամ, կամերում նստեր քններ տենց գործ, դուք ես ում եք ձեռ առնում, անես չանեք մեր տված հարկերը գանք, տարիներ տված, ասենք դե իմ այդ հարկերը էդ տվեք, դուք իրավունք չունեիք աշխատավարձ ստանալու մեզանից, դուք մեզ չեք կարողանալու հոգնացնեք, բայց մենք հասնելու ենք ձեզ վռնդելու համակարգից, սրանց քրեակատարողական հիմնարկ
ձեզ էլ մինիմում աշխատանքից ազատվել, հնարավոր է նաև վարդաշեն, խելքներդ գլուխներդ հավաքեք, դուք չփորձեք ժողովրդի հետ որևէ անգամ անհարգալից խոսել, լսեցիք ինձ, ինչ էր անունը, թա մոռանում եմ, էլի մարդին էնց էլի, որ անունը մարդ հիշի էլի, այ մեղադրող դատախազ, Ասաֆարյան էր, ինչ էր, չեմ հիշում, քո կաբինետում էլ ենք եղել, ընդ այդ կաբինետում էլ տել ենք երկու կին, վախի սինդրոմ էր մոտը, դողացնում էր, չգիտեմ ինչի։ Առայժմ այսքանը, հաջորդի անպայման կտեղեկացնենք, ես վստահաբար ասում եմ, որ պետքա քրեական վարույթ նախաձեռնվի խուլիգանությամբ, այս աստվածավախ, իհարկե չակերտներում ասեմ, կերպարների վերաբերյալ, իսկ դատախազին բացարկի իրավունք էլ չունենք, քանի որ տուժող չճանաչեցին, որի կնիքը դրեց այն ջերմուկա ինչ էր են ջերմուկի Մոսկվա առողջարանի պապայի փողերով ապրող Վայոց ձորի դատավոր Ռիմա Առաքելյանը, դրա մասին այնքան խոսացինք, դա նույնիսկ հիմա չարժի, որ պահքի օրով դրա անունը մարդու շուրթերից դուրս գա, որտեղ պահքի ժամանակ չի կարելի վատ բառեր ասել, դա էլ ասեմ։ Մենք հետամուտ ենք ելնելու, մի խոսքով ասածս այն է, որ մենք ձեզնից ոչ նվեր ենք ուզում, ոչ ուզում ենք, որ այսենց դիլներ, բայց մենք ուզում ենք, որ օրենքը գործի, եթե 30 հոգի մարդ իրա բան ու գործը թողած, իրա հաշվին գալիս հասնում է արտաշատ, վստահ եղեք, այդ 30 հոգին մինչև վերջ գնալու են, մինչև օրենքը ամբողջությամբ չգործվի, օրենքը պետքա գործի մեր երկրում, կատվի համար, մոծակի համար, չգիտեմ, մարդու համար, տղամարդու համար, կնոջ համար, երեխայի համար, ծառի համար, այն որ սենց իրար գլխի հավաքած ծառերը ատելով կտրում եք, մի վանդալներ էլ սրանք են, օրենքը պետքա գործի ամեն բնագավառում, եւ էլի եմ ասում, բոլոր այն մարդիկ, ովքեր կփորձեն սադրեն խուլիգանական արարքներով, խաթարեն մեր բնականոն գործունեությունը, հայտնվելու են քրեակատարողական հիմնարկում, լավ մնացեք։